Մենք արդեն առիթներ ունեցել ենք խոսել Թուրքիայում սահմանադրության վերաբերյալ, բայց այդ սահմանադրության ավելի շատ քաղաքական, խորհրդանշական բնույթի մասին, սակայն այսօր ուզում եմ խոսել սահմանադրական փոփոխությունների մասին եւ հատկապես այն փոփոխությունների, որոնք նախատեսվում են 2017 թվականին։ Այդ փոփոխությունները ի դեպ շարունակում են իրենց մեջ կրել երկու կարևոր բաղադրիչ։ Մեկը քաղաքական եւ կառուցվածքային, մյուսը թեկուզ ավելի փոքր եւ ոչ առաջնային պլան եկած, սակայն այնուամենայնիվ խորհրդանշական։ Եվ եթե որպես սկզբնակետ ընդունենք այսօր գործող սահմանադրությունը, որը ընդունվել է 1982 թվականին, ապա կարող ենք ասել, որ ներկայումս իշխող կուսակցությունը, արդարություն եւ զարգացումը դեռևս իր իշխանության առաջին տարիներից սկսել էր հանրային քաղաքական դիսկուրսում ներմուծել այդ թեման, որ այդ սահմանադրությունը, գործող սահմանադրությունը ունի բավական մեծ թերություններ, եւ այդ թերությունները, չնայած որ սկզբնական շրջանում կապվում էր իբրև թե փոփոխված ժամանակների հետ, որ տարիներ են անցել եւ կան որոշ դրույթներ, որոնք հնացած են, բացի այդ, Եվրամիության անդամակցության գործընթացի շրջանակներում կան որոշ իրողություններ, որոնք պետք է վերասրփագրվեն, այնուամենայնիվ սկսեց դրանից հետո կամաց-կամաց ավելի ակնհայտ դառնալ, որ այդ սահմանադրությունը իշխող կուսակցություն է, այսինքն Իսլամամետ ուժերը նաև ասոցացնում են զինվորական իշխանության հետ, նաև ասոցացնում են հեղաշրջումների հետ եւ Իսլամամետ ուժերի դեմ պետության, քեմալիստների եւ բանակի գործադրած քայլերի հետ։ Եվ ըստ այդմ 1982 թվականի ընդունված սահմանադրությունը հետս հետ է եւ քաղաքական շրջանակներում Իսլամամետ ուժի կողմնակիցների համար եւ հասարակական լայն շրջանակներում Իսլամամետ ուժի համախոհների համար սկսեց ընկալվել որպես թիրախ, սկսեց ընկալվել որպես թշնամական խորհրդանիշ, որը անհրաժեշտ է հաղթահարել։ Եվ այդ հաղթահարելու պրոցեսը, եթե կարելի ասել, սկսեց մասնակի փոփոխություններով։ Եվ Թուրքիայի իշխող կուսակցությունը, անձամբ Էրդողանը տարբեր տարիներին հանդես եկան սահմանադրական մասնակի փոփոխությունների առաջարկով, եւ այդ մասնակի փոփոխություններն էլ ըստ էության իրականացվեցին։ Եվ ամենակարևոր կամ հասարակական լայն խավերի համար ամենաանկալելի տեսանելի փոփոխություններից մեկը այն էր, որ 2007 թվականին ուրեմն նախագահի ընտրությունից հետո առաջարկվեց փոփոխություն անել նախագահի ընտրության կարգի մեջ, եւ ըստ այդմ այդուհետ Թուրքիայի նախագահին պետք է ընտրեր ոչ թե խորհրդարանը, այլ ժողովուրդը, եւ պատահական չէ, որ այդ փոփոխությունը առաջարկել էր Էրդողանը, որն էլ հենց 2014 թվականին Թուրքիայի պատմության մեջ դարձավ առաջին քաղաքական գործիչը, որը մասնակցեց նախագահական ընտրություններին, բայց ոչ թե խորհրդարանի կողմից ընտրվելիք նախագահի, այլ ժողովրդի կողմից ուղղակի քվեարկությամբ ընտրվելիք նախագահի ընտրություններին, եւ դարձավ պաստորեն Թուրքիայի հանրապետության պատմության առաջին նախագահը, որը ընտրվել էր ժողովրդի կողմից ուղղակի քվեարկությամբ։ Պատահական չէ նաեւ, որ հետագայում էլ Էրդողանին եւ ինքը եւ իր շրջապատը սկսեցին ինչ որ միտեղ կիսա մականունի պես կիրառել հետեւյալ եզրույթը, որ Էրդողանը ազգընտիր նախագահ է, այսինքն փորձելով ջրբաժան դնել կամ առանձնացնել Էրդողանին իրենից առաջ եղած բոլոր նախագահներից, քանի որ նրանք միայն ընտրվել են խորհրդանի պատգամավորների կողմից, իսկ Էրդողանը առաջին ազգընտիր նախագահն էր։ Ի դեպ, Էրդողանը նաև դրանով իրեն տարբերակեց Քեմալ Աթաթուրքից, որը նույնպես ընտրվել էր խորհրդարանի կողմից։ Հետագայում թուրքական պաշտոնական քարոշչությունը սկսեցին սահմանադրությունը անվանելով սեպտեմբերի 12-ի սահմանադրություն, հետս հետ ավելացնել մի նոր դրույթ՝ բռնությունների սահմանադրություն, քանի որ սեպտեմբերի 12-ին տեղի ունեցած հեղաշրջումից հետո 80 թվականին իրոք սկսվել էր բռնությունների մի մեծ ալիք, որը ընդգրկել էր մի քանի 100,000 մարդու, ավելի քան 100,000-ներ, եւ թուրքական հասարակական ընկալումների մեջ սեպտեմբերի 12-ը իրոք ասոցացվում էր բռնությունների հետ։ Բավական է նշել, որ այդ տարիներին 80 թվականից հետո միայն ձերբակալվել է շուրջ 600,000 մարդ, եւ
թուրքական ընկալումների մեջ, հասարակական ընկալումների մեջ, դա շատ հեշտ էր ամրապնդել, քարոզել, որ սա այն սահմանադրությունն է, որը գրել են այն մարդիկ, որոնք իրականացրել են 80 թվականից հետո տեղի ունեցած բռնությունները. Եվ կամաց-կամաց սահմանադրությունը դարձավ թիրախ, ավելի դարձավ ատելության մի թիրախ. Ու փոփոխությունները, որոնք տեղի ունեցան հետագայում, սկսեցին մասնակիորեն փոխել այդ սահմանադրության բնույթը. Ավելին, Էրդողանը անձամբ հանդես էր գալիս քարոզ արշավով, քանի որ ինքն էլ հենց առաջարկել էր փոփոխությունները, և ամբողջ քարոզ արշավը խարսված էր երկու կարևոր բաղադրիչի վրա։ Մեկ է, թե կարելի ասել, իրավական, որ առաջարկում էր ինչ-որ սահմանադրության հոդվածներ փոխել կամ վերաշարադրել, բայց ավելի շատ խորհրդանշական, քանի որ ամբողջ քարոզ արշավը ընդանում էր հենց սեպտեմբերի 12-ի զինվորականության դեմ բացահայտ կամ քողարկված քարոզով, եւ Էրդողանը եւս մեկ անգամ դրեց որոշակի ջրբաժան կամ բացեց մի նոր ճակատ իր, այսինքն Իսլամամետ ուժերի եւ զինվորականության միջեւ, ու այդ ճակատամարտը նա վարում էր բավական հմտորեն, քանի որ սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտությունը նա հիմնավորում էր մի կողմից Եվրոպական հետ կապված տարբեր դրույթներով, մյուս կողմից ժողովրդական լայն ընկալումներում ամրապնդված այն դրույթով, որ սա բռնությունների սահմանադրություն է։ Սակայն հակակարողջություն տանելով գործող սահմանադրության նկատմամբ եւ այն անվանելով բռնությունների սահմանադրություն, Էրդողանը սկսեց առաջարկել սահմանադրական մի նոր մոդել, որտեղ հստակ արդեն կանխորոշվում էր բռնությունների մեկ այլ տարբերակ, այսինքն սահմանադրություն, որը հարմարեցվում էր Էրդողանի ամբիցիաներին, որը տանում էր դեպի անձի պաշտամունքի ինստիտուտի մեկ այլ դրվագի կամ մեկ այլ դրսևորման։ Եվ ըստ այդմ Էրդողանը սկսեց իր անձի շուրջ, եթե կարելի ասել, ձևավորել նոր սահմանադրական հայեցակարգը։ Եվ նաև կարող ենք ասել, որ որոշակի հաջողությունների Էրդողանը արդեն իսկ հասել է, և սահմանադրական տարբեր դրույթներ փոփոխվել են։ Սակայն մեզ համար այստեղ ավելի կարևոր է երկու կարևոր դրույթ կամ բաղադրիչ։ Առաջինը, ինչ է նախատեսվում նոր սահմանադրությամբ, որը առաջարկում է Էրդողանը և որը տեղի է ունենալու, որի շուրջ հանրաքվեն տեղի է ունենալու 2017 թվականին։ Ըստ այդմ, ճիշտ է, սահմանադրության որոշակի հոդվածներ լիովին փոխվում են։ Եվ ըստ այդմ, առաջարկվող փոփոխություններից ամենակարևորը հետևյալն է, որ փոխվում է Թուրքիայի կամ նախատեսվում է փոխել Թուրքիայի ըստ էության պետական կառուցվածքը և խորհրդարանական հանրապետությունից այն վերածել նախագահական հանրապետության։ Բայց սա միայն հարցի մակերեսային կողմն է, այնուհետև կան բավական այլ դրույթներ, որոնք այսօր գտնվում են քննարկման փուլում։ Մասնավորապես, ըստ էության առաջարկվում է, որ Թուրքիայի նորընտիր նախագահը միևնույն ժամանակ լինի կառավարության ղեկավարը, այսինքն ևս մեկ լծակ է տրվում, որ մեկ անձի կերպարի մեջ միավորվի վարչապետի ու նախագահի և պաշտոնը և լիազորություններն ու լծակները։ Կա նաև մեկ այլ դրույթ, որ սկսած արդեն 1950 թվականից Թուրքիայում գործածվում էր։ Ըստ էության նորաստեղծ Թուրքիայի Հանրապետությունում, 1923 թվականին ստեղծված Հանրապետությունում, ինչպես հայտնի է, նախագահը նաև իշխող կուսակցության նախագահն է։ Սակայն 1950 թվականին խորհրդարանական ընտրություններից հետո այն ավանդույթը ձևավորվեց, համաձայն որի երկրի նախագահը չի կարող լինել կուսակցական, և դա հետո ստացավ նաև իրավական ամրագրում։ Հա, Էրդողանը, դառնալով նախագահ 2014 թվականին, ստիպված եղավ հրաժարվել արդարություն և զարգացում կուսակցության նախագահի պաշտոնից, սակայն առաջարկվող նոր սահմանադրությամբ նա վերածվում է նաև այդ դրույթը, համաձայն որի Թուրքիայի նախագահը չի կարող լինել կուսակցական, իսկ նոր սահմանադրությամբ կարող է լինել կուսակցական և գլխավորել կուսակցություն, այսինքն ևս մի լծակ նոր սահմանադրությամբ տրվում է ընտրվելիք նախագահին, իսկ այդ ընտրվելիք նախագահը
բոլորի համար պարզ է, որ լինելու է Ռեջեփ Թայիփ Էրդողանը, կամ գոնե լինելու է ամենահավանական թեկնածու։ Եվ ըստ այդմ Ռեջեփ Թայիփ Էրդողանը իր համար ապահովում է մի կարևոր, այսպես ասած, եռամիասնություն։ Նա կարող է լինել նախագահ, ունենալ նաև վարչապետի լծակներ, այսինքն գլխավորել նաև կառավարությունը, ու միևնույն ժամանակ լինել նաև իշխող կուսակցության նախագահ կամ որևէ կուսակցության նախագահ։ Այն, ինչ 50 թվականից հետո ոչ մի Թուրքիայի նախագահ չի ունեցել, այսինքն Թուրքիայի նախագահները ունեցել են շատ սահմանափակ լիազորություններ, հրաժարվել են կուսակցական պատկանելությունից և հաճախ ուրեմն բավարարվել են առողակարգային որոշակի իրենց մասնակցությամբ։ Կարևոր է նաև փաստել, որ ներկայումս Թուրքիայում տեղի են ունենում սահմանադրական նոր նախագծի շուրջ բանակցություններ, բանավեճեր, քննարկումներ, և իշխող կուսակցությունը փորձում է ապահովել նաև իր համար վստահության պլատֆորմ ոչ միայն հասարակության մեջ, այլև քաղաքական կուսակցությունների, և հատկապես այդ ակտիվ բանակցությունները տեղի են ունենում ազգայնամոլական մեկ այլ կուսակցության, ազգայնական շարժում կուսակցության հետ, այսինքն Գորշ Գայլերի քաղաքական թևի հետ, որպեսզի նրանք նույնպես սատարեն սահմանադրության այս նախագիծը և հանդես գան համապատասխան հայտարարությամբ։ Իհարկե, այս բանավեճերը կամ բանակցությունները ունեն իմ կարծիքով առնվազն երկու նշանակություն։ Առաջինը, որ տպավորություն է ստեղծվում, թե իշխող կուսակցությունը շարնակում է ժողովրդավարության կամ բազմակուսակցական համակարգի որոշակի դրույթներ պահպանել և կողմ է բանավիճային մի դիսկուրսային մի ուրեմն պլատֆորմի ստեղծմանը և ահա քաղաքական կուսակցությունների հետ քննարկում է նոր ուրեմն սահմանադրության կամ նախատեսվող սահմանադրության տեքստը։ Բայց երկրորդ իմաստը իմ կարծիքով այն է, որ այդ բանակցությունների միջոցով հրապարակ է նետվում և մամուլում բավական մանրամասն արծարծվում է, բացահայտվում է, քննարկվում է սահմանադրության հատկապես վիճելի դրույթները և ինչ որտեղ հասարակությանը պատրաստում են նոր սահմանադրությանը, որով նախագահը ունենալու է աննախադեպ մեծ լիազորություններ։ Ինչու եմ ասում աննախադեպ, որովհետև սկսած 1923 թվականից երբևէ նման լիազորություններ ունեցող նախագահ Թուրքիայի Հանրապետությունում չի եղել։ Եվ ինչպես թուրքական հայտնի արտահայտությունն է ասում, փորձում են զարկերակը ստուգել, այսինքն ինչպես է հասարակությունը ընկալում այս նոր նախատեսվող փոփոխությունները։ Եվ ըստ այդմ տեսնում ենք, որ հատկապես այս տարվա հուլիսի այդ հեղաշրջման փորձից հետո Թուրքիայում Էրդողանի ռեյտինգը կարելի ասել հասել է գագաթնակետին, և ահա այդ համընդհանուր ոգևորության էյֆորիայի հիման վրա Էրդողանը հասարակությանը հրամցնում է նաև իր անձի շուրջ ձևավորվող և իր անձի մենիշխանական դիրքը ամրապնդող նոր սահմանադրության որոշակի դրույթներ, և այդ համընդհանուր էյֆորիայի պարագայում դրանք լուրջ հակազդեցության չեն էլ արժանանում և տպավորություն է ստեղծում, ու երևի թե այդ տպավորությունը ունի բավական մեծ ուրեմն հիմնավորում, որ հասարակությունը պաշտպանում է Էրդողանի ցանկացած առաջարկ, այդ թվում և այս սահմանադրության առաջարկը։ Իհարկե Էրդողանը նաև այդ բանավեճային այսպես միֆը փորձում է ապահովել հանդիպելով դիցուկ Թուրքիայի գյուղապետերի հետ և նրանց ներկայացնելով սահմանադրության որոշակի հոդվածներ, հանդիպելով տարբեր քաղաքական գործիչների հետ։ Բայց այս ամենում մենք պետք է կարևորենք այն հանգամանքը, որ հանրապետական ժողովրդական կուսակցությունը, ճիշտ է, հանդես է գալիս քննադատությամբ, սակայն այդ քննադատությունը ըստ էության բավական սահմանափակ է և թույլ, այսինքն այն, ինչ որ տեղի էր ունենում ընդամենը մեկ տասնամյակ առաջ, երբ քեմալականները բանակի ու սահմանադրական դատարանի հետ համատեղ չեզոքացնում էին Իսլամամետ ուժի ու Էրդողանի բոլոր կամ գրեթե բոլոր նկարտումներն ու ցանկությունները, ապա տեսնում ենք, որ արդեն 2007 թվականից հետո, երբ նախագահ դարձավ Գյուլը, այդ պայքարը փոխվել է, այսպես ասած, ուժերի հարաբերակցությունը, և նախկինում ուժեղ
խաղացողները, բանակը, սահմանադրական դատարանն ու քեմալականները այսօր անհամեմատ ավելի թույլ խաղացողներ են եւ հակաճառում են կամ ուղղակի քննադատում են զուտ քննադատելու համար դրան լուրջ քայլեր այս պահին ըստ էության ի վիճակի էլ չեն ուրեմն իրականացնել դրանից հետո ավելի լուրջ քայլեր քանի որ Էրդողանը տարիների ընթացքում կարողացել է փաստորեն չեզոքացնել բոլոր հնարավոր վտանգները եւ գնալով ավելացնել իր քաղաքական ծկտումներն ու նկրտումները, որի, եթե կարելի ասել, այսպես գագաթնակետը 2017 թվականին նախատեսվող սահմանադրական փոփոխություններն են։ Այս ամենի մեջ իհարկե կարևոր է իմ կարծիքով ավելի շատ խորհրդանշական նշանակությունն ու բաղադրիչը։ Ինչու՞։ Քանի որ այստեղ խորհրդանիշների պայքարի շրջանակներում առնվազն երկու իրողություն է հայտ գալիս։ Առաջինը, շատ էր խոսվում եւ հիմա էլ շարունակում են այդ խոսակցությունները, որ Էրդողանը ձգտում է դառնալ երկրորդ Աթաթուրք։ Բայց այս ամենը ցույց է տալիս, որ նա ձգտում է դառնալ ոչ թե երկրորդ Աթաթուրք, այլ գերազանցել Աթաթուրքին, նաեւ իրավական դե յուրե իրավունքներով։ Եթե Աթաթուրքը, որը իշխել է 23-ից 38 թվականներին, սահմանադրությամբ եւ տարբեր իրավական, այսպես ասած, անկալումներով ուներ բավական փոքր լիազորություններ որպես երկրի նախագահ, բայց դրա փոխարեն որպես բռնապետ ուներ անվիճելի, անվիճարկելի հեղինակություն եւ կարողանում էր ստեղության միանձնյա իշխել Թուրքիան որպես սուլթան, ապա Էրդողանը միևնույն ժամանակ ունենում է երկուսը։ Նա իր անձնական խարիզմայի եւ այս անցած ճանապարհի շնորհիվ այսօր կարողանում է Թուրքիան իշխել ըստ էության միանձնյա, գրեթե բոլոր ոլորտներում տիրապետում է Էրդողանի կամքը, բայց միևնույն ժամանակ Էրդողանը սահմանադրությամբ իրեն օշտում է անսահմանափակ լիազորություններով։ Եվ երկրորդ խնդիրը, որը թերևս Թուրքագետի համար ամենահետաքրքիրն է կամ ամենատեսանելին է, մենք խոսել ենք, որ Թուրքիայում ըստ սահմանադրությունների ընդունվան այդ երկիրը բաժանվում է առաջին հանրապետություն, պայմանականորեն երկրորդ հանրապետություն, երրորդ հանրապետություն եւ հիմա չորրորդ հանրապետության ստեղծման ժամանակաշրջանն է։ Բայց այստեղ մի կարևոր ճակատամարտ, կարծում եմ, գտնում է իր հանգուցալուծումը։ Էրդողանը հետևողականորեն պայքարեց քեմալական գրեթե բոլոր խորհրդանիշների եւ ինստիտուտների դեմ եւ գրեթե բոլորին էլ հաղթեց։ Առաջինը Էրդողանը կարողացավ հաղթել ամենակարևոր քեմալական ուրեմն բաստիոններից մեկին, գրավել այդ բաստիոնը, թուրքական բանակը, զինվորականությունը չեզոքացրեց։ Երկրորդը հանրապետական ժողովրդական կուսակցությունը ըստ էության քաղաքական պայքարում շարունակում է ունենալ շատ սահմանափակ դերակատարում, այսինքն Աթաթուրքի կուսակցությունը, Աթաթուրքի գաղափարները անհամեմատ զիջում են ուրեմն Էրդողանին եւ Էրդողանի գաղափարներին։ Երրորդը սահմանադրական դատարանը ըստ էության գրեթե պասիվացել է եւ քաղաքական պրոցեսներին չի մասնակցում, նաեւ այնտեղ տեղի ունեցած փոփոխությունների, դատավորների փոփոխությունների եւ այլն հետ կապված, եւ չորրորդը վերջնականը Էրդողանը որպես թիրախ ընտրել էր քեմալական սահմանադրությունը, այդ սահմանադրության ինչ որ փոփոխված տարբերակը 82 թվականին, որը պարտադրել էին զինվորականները նաեւ քեմալիզմին իրենց հավատարմությունը ապացուցելու համար, եւ ահա այս վերջին քեմալական սիմվոլի նկատմամբ Էրդողանը տանում է հաղթանակ։ Նախ տարիների ընթացքում հետևողականորեն ուրեմն այդ սահմանադրությունը ներկայացնելով որպես խոցելի եւ ատելի, եւ ի վերջո որոշակի փոփոխություններ անելուց հետո ի վերջո տանել դեպի լիակատար սահմանադրական փոփոխություն, եւ այս նոր սահմանադրությունը 2017 թվականին ընդունվելիք լիովին փոխում է Թուրքիայի ինչպես կառուցվածքը, այնպես էլ խորհրդանշական բնույթը։ Սա նոր Թուրքիայի, արդեն ոչ թե քեմալական, այլ Էրդողանական Թուրքիայի
դե յուրը ամրագրման կարծում եմ քայլն է առայժմ։